Սա ադմիրալի հագուստն է, ցարական բանակի հագուստ է, սա ծովակալի հագուստ է, եւ այսօր ես եկել եմ հարգանքի տուրք մատուցելու մեր զոհվածներին Շուշի ազատագրման եւ որ սովետական ինքնությունը հաղթեց ֆաշիստական Գերմանիային։ Դա ինձ պատմել իմ հայրիկը եւ ես շատ էի զարմացել, օր ու գիշեր հարցեր էին նրան տալիս, թե այս ինչ է եղել, որ թվականին է եղել, ինչպիսին է եղել։ Այսօր ում հետ ես եկել։ Այսօր ես եկել եմ հայրիկիս եւ մայրիկիս հետ, նույնպես եկել եմ հարգանքի տուրք մատուցելու, ես արդեն գնացել եմ տարբեր տեղեր, արձաներ եմ տեսել մեր զոհվածներին, հայրենական պատերազմի ժամանակ մեր հայրին եւ Շուշիի ազատագրման ժամանակ։ Եվ այստեղ ես եկել եմ, ես հարգանքի տուրք եմ մատուցել նաեւ անհայտ զինվորի մոտ, եւ բոլորը նկարում էին ինձի զարմացած, եւ կարող է եւ նրանք հարցնեն, թե այս ինչ հագուստ ես ագել, եւ ես շատերին պատասխանել եմ այն ժամանակին հարցրել, ճիշտ է, հիմա չեն հարցրել, այդքան էլ բան չէ, բայց ես երբ որ գալիս էի, ճանապարհ էի մեկնում այստեղ, բոլորը հիացած նայում էին ինձի եւ գայթակղվում իմ հագուստով։ Ես սկսել եմ մի 4 տարեկանից գալիս եմ, 5 տարեկան է եւ ես եկա տեսա այստեղ ինչ է կատարվում եւ հիասքանչեր։ Այս ամեն ինչ, այս հրանոտները, ես պարզապես գայթակղված եմ եւ միշտ ուզում եմ գալ եւ տեսնել ամեն ինչ։ Քանի որ ես գնել եմ Ռուսաստան, ես եւ այնտեղ ընդունվեմ Ծովային Ուշիլիշյան, Ախիմովսկի, ես այնտեղ եմ մեծանալու եւ ապրելու եմ նավի վրա, որովհետեւ մարդիկ ասում են, որ նավերում շատ լավ է ապրելը, ոսկուպես ապրում են։ Ամենահայտի ծովակալին ներողություն եմ, որ մասնակցել է 45 թվի պատերազմին, այդ դես ով է։ Ներողություն, գիտեմ, Մարշալը նա Իսահակովը, Իսահակովն է, նա շատ հայտնի հայ ծովակալ է, նրա հուշարձանն էլ կա այնտեղ, ես գնացել տեսել եմ դա,